Ժողովուրդ ջան, ընտրություններ են գալիս եւ ուզում եմ շատ կարճ անդրադարձ ունենալ, թե ընդհանրապես ինչ է ընտրությունները։ Շատ պարզ։ Ընտրությունները ունեն հետեւյալ իմաստը։ Քաղաքական ուժը տալիս է խոստումներ, առաջարկում է ծրագիր, երբ ընտրվում է, ստանձնում է իշխանությունը, հաշվետու է ժողովրդի առջև այդ ծրագրի իրականացման համար։ Ուրիշ բան չի նշանակում ընտրությունները։ Այսպես ասենք, կոնտրակտ է կնքվում ժողովրդի եւ այդ քաղաքական թիմի միջև 5 տարի ժամկետով։ Հիմա եկել է հաշվետու լինելու ժամանակը։ Եվ ինչի մասին է խոսում այն քաղաքական ուժը, որը 21 թվականին ստացել է ժողովրդի քվեն։ Ընդհանրապես չի խոսում իր խոստումներից։ Անկեղծ, սա երևի եզակի դեպքերից մեկն է։ Ես չգիտեմ, նման դեպք աշխարհում ընդհանրապես կան, թե չկան, երբ գաս ընտրություններին եւ ընդհանրապես չշոշափես ոչինչ, ինչ դու խոստացել ես մանդատը ստանալու համար։ Բայց ինչ որ մի բան պիտի ասի, չէ՞։ Ինչ է ասում, եռագլուխ, պատերազմ բերող, չգիտեմ, ինչ հիմարություն ասես այս մարդը դուրս է տալիս եւ անում է դա նրա համար, որ իր խոստումներից ընդհանրապես չխոսա։ Եւ այսօրվա հայտարարությունը ասեց հետեւյալը, ուղղակի մեջբերեմ, բանակ կոչված ավերակը, իբրև ինքը ժառանգություն է ստացել բանակ կոչված ավերակը, իր բառերն են։ Ուղղակի հիշեցնեմ, 21 թվական սեպտեմբեր ամիս Սարդարապատի համալիրում ինքը անձամբ հայտարարում էր, որ տարածաշրջանի ամենից մարտունակ բանակն է հայկական բանակը։ Եվ 70 հոգու տալիս է մարտական խաչ, մեկ հոգու ազգային հերոսի կոչում, միայն մի բանի համար, որովհետև սահմանամերձ ինչ որ մի ընդհարում է եղել Տավուշի մարզում, Հայաստանի հյուսիսում։ Բա լավ, երես ունես դու։ Սա իսկական այն ժամանակն է, որ մենք պետք է Սունյանց ողջունը հիշենք։ Եվ անընդհատ ամեն օր հիշեցնենք մինչև հունիսի 7-ը։ Ավերակ անվանել բանակը, որը եղել է մարտունակ, որը անսասան է պահել Հայաստանի եւ Ղարաբաղի, Արցախի սահմանները, ավիրել այդ բանակը, հրահրել պատերազմ, տալ 5000 կորուստ, 12000 վիրավոր եւ հետո ասել, որ ավերակ է դա, այս մարդը ոչ խիղճ ունի, ոչ խելք ունի, ոչ էլ միգուցե հիշողություն ունի։ Ստի հիշողությունը կարճ է։ Սուտասան մարդը պետք է միշտ հիշի, թե որտեղ ինչ սուտ է ասել։ Իսկ սա չափազանց դժվար է։ Հիմա որ իրեն ասեմ, բա սենց ես ասել սեպտեմբերի 21-ին, ասելով, իրոք, սենց բան է եղել, հաստատ համոզված եմ։ Սա տեսակ է։ Սա տեսակ է, որը վայել չի հայ ժողովրդին, որը վտանգավոր է հայ ժողովրդի համար։ Երևի երկրորդ համաշխարհային պատերազմից հետո մեր ժողովուրդը ունեցել է երկու արհավիրք, ձեռաստեղծ արհավիրք, ոչ թե բնական արհավիրք։ Սա 44 օրյա պատերազմն է եւ Արցախի հանձնումը։ Եվ ով է այդ արհավիրքների հեղինակը։ 18 մինչև 20 թվականը հրահրեց պատերազմ, արեց ամեն ինչ բանակցային գործընթացը խաթարելու համար։ Հիշեցնեմ ինչ էր ասում, ասում էր՝ սկսում եմ իմ զորայական կետից։ եւ միջնորդների 25-26 տարվա աշխատանքը զրոյացրեց։ Հնարավորություն ստեղծեց, շանս տվեց Ալիևին պատերազմ պլանավորելու համար։ Փչացրեց հարաբերությունները ռազմավարական դաշնակցի հետ։ Պառակտում մտցրեց ներսում, Հայաստանում, բաժանեց սևերի, սպիտակների, հների, նորերի, ինչ ասես չարեց երկիրը թուլացնելու համար։ Վերջը ստացանք պատերազմ եւ պարտություն։ Հիմա այսօր ինչ է ասում։ Ասում է՝ բանակը սկսել եմ ստեղծել զորոյից։ Ոչին բան ձեզ չի հիշացնում սա։ Զորոյական կետից սկսեց իր բանակցությունները, բերեց պատերազմ։ Հիմա ասում է՝ զորոյից սկսել եմ բանակ կառուցել։ Ինչ որ եղել է, ավերակ է եղել։ Հաջորդ թիրախը Սյունիքն է լինելու, սիրելի ժողովուրդ։ Մենք պետք է այս ընթացքը կաղնեցնենք։ Եթե չկաղնեցնենք, եւս մի խնդիր է, այս մարդը չի կարող հանգիստ ապրել։ Այս մարդը, եթե երկու հոգու տեսնում է իրար հետ բարեհամբույր խոսում են, պիտի արանքը ընկնի, հարաբերությունները փչացնի։ Եթե տեսնում է երկու երկիր իրար հետ լավ են, պիտի արանքը ընկնի, անպայման եւս հարաբերությունները լարի։ Սա այլ կերպ ապրել չի կարող։ Ուրեմն ինչ պիտի մենք անենք։ Հեռացնել այդ մարդուն, զենց խզակոթից, Ղարաբաղի բարբառով ասեմ, դուք էլ եք դա օգտագործել։ Խզակոթից բռնել եւ դուրս շպրտել։ Այդ մեթոդը, որը ես ասացի, դրա քաղաքավարական, քաղաքական ձևը գալ ընտրատեղամաս եւ ձայն տալ համար 17-ին։ Վստահ եղեք, այդ ինչ որ ասացի, անող ենք, բայց այդ մանդատը պետք է ստանաք ձեզանից, ժողովուրդ ջան, դուք պետք է մեզ լիազորեք։ Մնացածը թողեք մեր վրա։ Մենք խոսքի տեր ենք։ Մենք մի թիմ ենք, որը գիտի ինչ է ուզում, ոնց է անելու, ուր է հասնալու։ Վստահ եղեք։ Համաձայն եք։ Ուրեմն, ժողովուրդ ջան, ձեր ցավը տանեմ։ Հունիսի 7, համար 17։ Միասին բոլորս, հունիսի 7, համար 17, հունիսի 7, համար 17։ Եվ ով քվեարկում է Փաշինյանին, քվեարկում է Ալիևին։ Այս սա պետք է սենց բետոնի պես մեխվի ամեն տեղ։ Շնորհակալություն ձեզ, հաջողություն բոլորիդ։ Շնորհակալություն։ Լավ մնացեք։ Շնորհակալ ենք շատ, ու ես վստահ եմ, որ մենք միասին, քաղաքական թիմով եւ ձեզ հետ միասին կկարողանանք փոխել իրավիճակը։ Միասին, միասին, միասին։ Կեցեք, շնորհակալ ենք շատ։ Thank you.